Շատ լավ, այսօր այն խոսքը, որ սրտիս դրվել է, որ խոսեմ, հետաքրքիր մի հատ թեմա է, որ կուզեմ միասին խոսենք, բայց նախքան խոսքին անցնելը կուզեմ մի պատմություն չէ, մի հատ դեպքով ձեզ հետ կիսվեմ. Մեկ օր մի մարդ շտապելով դեպի կայարան գնում է, որ հասնի իր գնացքին, և այնքան շտապում է, ուշանում է գնացքից, և շտապելով, վազելով գալիս է դեպի կայարան, հասնում է տեսուչին կայարանի, և շտապելով հարցնում է, տեսուչ, ժամը իմ ժամով, ժամը 8:01 գնացքը, որ ժամին է շարժվում, տեսուչ ասում է, 8:01, ասում է, հիմա ասում է, իմ ժամին 7:57 է, քաղաքի ժամին 7:59 է, բայց ձեր կայարանի ժամին 8:04 է, հիմա ես որ ժամով պետք է շարժվեմ, ասում է, որ ժամով էլ ուզում ես, կարա շարժվես, բայց 8:01 գնացքը արդեն վաղուց շարժվել է։ Կան դեպքեր, որ մեզ թվում է, թե մենք ունենք մեր ժամանակը, մենք կարող ենք առաջնորդվել ըստ մեր ժամանակացույցով, ցույց տված ժամանակով, և մտածում ենք, թե իմ ժամանակը ես ունեմ, երբ կուզեմ կապաշխարեմ, դեռ ժամանակ ունեմ, երբ որ կգտնեմ հարմար, ես իմ գործերը կանեմ, երբ որ կգտնեմ ճիշտ, ես իմ քայլերը կանեմ, և կարծես թե մեզ թվում է, թե մենք ենք մեր ժամանակի տերը, մենք օգտագործում ենք մեր ժամանակը ըստ մեր հայացողությամբ, մտածելով թե միշտ մեր ժամանակը 8:01 է ցույց տալու, բայց կյանքը միշտ չէ, որ այդպես է, միշտ չէ, որ իրականում այն ժամանակը, որ գոյություն ունի ժամանակագրական ժամանակի մեջ, համապատասխանում է մեր ժամանակի հետ, երբեմն իրադարձություններ են կատարվում, որ առանց մեր տնորինության մեջ է, առանց մեր մեզանից առաջ գնացող կամ մեզանից հետ գնացող ժամանակի մեջ է։ Ղուկաս 19:44-ում, երբ որ կարանք բացենք, կարանք չբացենք, բայց այսպիսի, երբ որ Հիսուսը եկավ, եկեք բացենք Ղուկաս 19:44, և հիմնահատակ ահամ, երբ որ Հիսուսը, երբ որ 41-ից կարդանք, և երբ որ մոտեցավ, տեսավ քաղաքը, Հիսուսը երբ որ մոտեցավ քաղաքը, տեսավ, լացավ նրա վրա և ասեց, եթե դու էլ իմանայիր գոնե այսօրվա օրը քո խաղության մասին, բայց հիմա ծածկվեցար քո աչքերիցը, որովհետև օրեր կգան քեզ վրա և քո թշնամիների 4 կողմը պատնեշկան է, և կպաշարեն քեզ, և ամեն կողմից քեզ կնեղացնեն, և հիմնահատակ կանեն քեզ, և քո որդիներին էլ քո միջումը, և չեն թողիր քո միջումը քար քարի վրա, փոխանակ, որ չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը։ Ժամանակներ կան, որ իսկապես մենք պետք է ճանաչենք այդ այցելության ժամանակ հասկացողությունը որն է։ Պահեր կա, որ հենց ժամանակը ճիշտ պահի համար է։ Մեզ թվում է, թե այցելությունը միշտ էլ կլինի, դա մշտական գործընթաց է, որ միշտ էլ կա Աստծո խոսքը, միշտ է կա հնարավորությունը, միշտ է կա այս գործերը, բայց այդ միշտի մեջ կա մի պահ, որ քոննա, կա մի հնարավորություն, որ քոննա, կա մի ակնթարթ, որ քոննա, կա տիրոջ ժամանակը, ժամանակի մեջ կա տիրոջ ժամանակը, որ քեզ համար է անձամբ ուղված, քեզ համար է այդ երկնքից այդ չրթիկը բացված, որ քո ժամանակը հիմա է, այո, ժամանակը միշտ կա, ամեն ինչի ժամանակը, բայց քո ժամանակը այս բանի համար հիմա է, և գրված է, որ Երուսաղեմը չճանաչեց իր այցելելու ժամանակը, և դա դարձավ կորուստ նրա համար, նրանք չկարողացան Մեսիային ճանաչեն, հրեա ազգի մասին խոսքը, և դա կործանում դարձավ նրանց համար, նրա չճանաչեցին տիրոջ այցելության ժամանակը։ Երբեմն մարդկային տրամաբանությամբ, մարդկային գործունեությամբ, հասկացողությամբ մեզ թվում է, թե այ հիմա սրա ժամանակը ավելի լավ է, սրա ժամանակը ավելի լավ է, և կարծես մենք փորձում ենք տնորինենք այն գործը, որ դա պատկանում է այն հասկացողության մեջ, տիրոջ ժամանակ, տիրոջ ժամանակ, և մեր ժամանակ, դա շատ տարբեր հասկացողություններ է,
դու ճանաչիր քեզելության ժամանակը, երբ որ Իսրայել ազգը դեռ իրանք չէին մտել Քանան դուրս էին եկել Եգիպտոսից եւ 12 լրտեսներ ուղարկեցին դեպի Քանան լրտեսելու եւ 12-ը երբ որ վերադարձան 10 տրտնջացին, 2-ը գովեցին Հեսուն ու Քաղեբը եւ այն 10 տրտնջացողները տերը զարկեց նրանց, բայց այն 2-ը լավ բաներ էին խոսում Քանանի մասին, որ մենք էսպես կանենք, այնպես կանենք եւ Իսրայել ազգ ասեց, ահա, լավ բաներ են խոսում, առիթա գնում են Քանանը գրավենք։ Մովսեսն ասաց, ոչ, դերը ձեզ հետ չի, ուր եք գնում, այս հիմա այդ ժամանակը չի, բայց նրանք չլսեցին։ Եվ իրենց մտածելով, իրենց հասկացողությամբ, դա այն ժամանակն է լավագույն Քանանը գրավելու։ Եվ նրանք գնացին, Մովսեսն ասաց, եթե դու գնաք հիմա, այս ժամանակի մեջ դերը ձեզ հետ չի, դուք պարտվելու եք։ Բայց նրանք չլսեցին, նրանք տրվեցին իրանց հասկացողության, լավ պահեր, լավ առիթեր, երկու հոգի եկան, ոքե, լավ բաներ ասեցին եւ կարծես իրանք ոգևորվեցին, չհասկանալով տիրոջ ժամանակը ինչ է հիմա իրենց համար։ Նույնիսկ լավ բաներ անելը մեզ կթվա թե, եթե ոչ տիրոջ ժամանակի մեջ չի, դա կարա մեզ կործանման տանի։ Բայց երբ որ մենք հասկանում ենք տիրոջ ճիշտ ժամանակը որն է, տիրոջ ճիշտ կանչը այս պահի համար, ինձ համար որն է, դա մեզ կարա փրկության տանի։ Ժողովող 3:1-ում այսպես է գրված. ամեն բանի ժամանակը կա։ Իր ձեռն ամեն ձեռնարկության ժամանակ, այսինքն գործ բռնելու ժամանակը, ամեն գործ բռնելու ճիշտ ժամանակը կա։ Ամեն։ Բայց որն է ժամանակը, երբեմն մենք մեր կյանքում հանդիպում ենք այնտեղ իրավիճակների, որ ընդհանրապես մենք պատրաստ չենք դրան, մենք չենք ակնկալում, որ դա այդպես կլինի։ Լինում են եւ հաճելի անակնկալներ, եւ ոչ հաճելի անակնկալներ։ Մենք մեր մտածելակերպով, մեր հասկացողությամբ պիտի այսպես գնար, պիտի այսպես պատվեր, պիտի ասենք, բայց կյանքը երբեմն հաճելի եւ ոչ հաճելի անակնկալներ է լինում։ Եվ լինում են ժամանակներ, որ այո, լացելու ժամանակա, լինում է ժամանակներ, որ այո, ծիծաղելու ժամանակա, լինում է քարեր հավաքելու ժամանակ, լինում է քարեր շպրտելու ժամանակ, ամեն ինչի ժամանակը կա, մարդու օրշնությունը ինչու՞մ է կայանում, որ ինքը կարողանա զանազանի իր ճիշտ ժամանակը որնա։ Թվոց գրքում գրված է, Իսաքարը ինքը 12 ցեղերից մեկն էր, եւ գրված է, որ նա ուզում եմ խոսքը միասին կարդանք, առաջի մնացորդած 12:32. Եվ ասմա Իսաքարի որդկանցիցը, որ ժամանակի գիտությունը ունեին եւ հասկանում էին, թե Իսրայելը ինչ պետք է անի, Իսրայելի որդկանցը, որ ժամանակի գիտությունը ունեին եւ հասկանում էին, թե Իսրայելը ինչ պետք է անի։ Գիտեք, սա եւս օրհնություն է, իմանալ ժամանակի գիտությունը եւ հասկանալ այդ ժամանակի մեջ քո անելիքը որն է։ Սա Աստծո մեծ օրհնություններից մեկն է, մարդու հաջողություններից մեկն է, որ ինքը գիտի պահի ժամանակի մեջ ինչը երբ պետք է արվի։ Ամեն։ Աստված կամենում է, որ մենք ժամանակը հասկացող լինենք։ Աստված կամենում է, որ մենք ճիշտ ժամանակները զանազանող լինենք, որ մենք չառաջնորդվենք մեր հասկացողությունով, մեր պատկերացումով, մեր դատողություններով եւ շտապենք բաներ անենք, որ դեռ հասունացած չի դա անելու։ Գիտեք, ժամանակ կա ցանելու, ժամանակ կա հնձելու, բայց երբեմն մենք ցանելու ժամանակ փորձում ենք հնձենք, իսկ հնձելու ժամանակ փորձում ենք ցանենք։ Ժամանակներ կան, որ ճիշտ ինքը ակտիվանում է հենց այդ պահին, հենց այդ ժամանակ։ Եվ երբեմն մեզ թվում է, թե ես մի բանը շատ ուզում եմ ու չի ստացվում, ու միանգամից հիասթափություն է գալիս։ Երբ որ դու ժամանակի քո անձնական սպասումը ունես ժամանակի ու դա տեղի չի ունենում, դրա հետևանքը հիասթափությունն է։ Երբ որ դու կոնկրետ քո մտքի մեջ ինչ-որ մի ժամանակ ես դնում, որ ես մտածում եմ, որ հիմա սրա ժամանակն է, բայց դա տեղի չի ունենում, դրա անմիջապես հերթական քայլը հիասթափությունն է։
եւ հիասթափությունը դա քեզ թուլացնում է, տկարացնում է, հետատանում, բայց երբ որ դու կարում ես անազանես, հասկանես, վստահ ես, որ գուցե իմ պատկերացմամբ սա իմ ժամանակն է, բայց Աստծո ժամանակի մեջ սա դրա ժամանակը չի, եւ երբ որ գալիս է Աստծո ժամանակը, այն լինում է առավել կատարյալ քեզ համար, առավել օրշնաբեր քեզ համար, առավել 1000 անգամ առավել քան քո պատկերացումից։ Ես նոր ապաշխարել էի, երևի մի 3-4 տարվա ապաշխարած էի, սենց մեջս շատ մեծ երանդ կար, փափակ կար տիրոջը ծառայելու, այդ ժամանակ էլ մեզ մոտ տարբեր միսիոներական դպրոցներ էր, ընդհանրապես դպրոցներ շատ կային, եւ արտերկրից եւ ներսից շատ դպրոցներ կային, եւ մենք էինք ուղարկում արտասահման երեխեքի սովորելու, եւ մեր մոտ էին գալիս դպրոցներ, կուրսեր էր լինում քանի ամսվա մեկ, եւ այդ հերթական մի հատ նախագիծ էր, որ Ուկրաինայից էր դպրոցը, որ 3 ամիս պետք է գնայինք Ուկրաինա եւ այնտեղ սովորեինք միսիոներական դպրոց։ Իմ համար էլ այնքան մեծ փափագ էր, նոր ապաշխարության ժամանակներ, փափագ, այսինքն երանդ, ամեն ինչ ուզում եք գլխի վայր անելու տիրոջ համար, ու հովիվ եկավ ինձ առաջարկեց, ասեց, նելի կուզես դու գնաս, 3 մեզ 3 տեղ են տվել, մեկը դու լինես այդ սովորելու Ուկրաինայում մեր միսիոնական դպրոցում, բա իհարկե կուզեմ, 3 ամիս Աստծո խոսքի մեջ մշտապես սովորել, իհարկե կուզեմ, եւ հայտ ուղարկեցինք, ես էի 2 տղա, ու պատասխան եկավ, տղաներին ընդունում են աղջկան ոչ, այսինքն աշխարհը փուլ եկավ ին ոտից տակ, ասում եմ, բայց ինչի, բա տղաների քանակը դեռ տեղ կա, իսկ աղջիկների քանակը լրացել է։ Եվ այդ պահին իմ համար այնքան հիասթափություն էր, այնքան սենց կա անարթարություն էր այդ պահին, ախր ինչ տաբունից, ես հովիսը տենց ասում է, ինչ կապ ունի աղջիկ տղա տիրոջ գործի մեջ, թող լինի ավելի շատ, եթե ասենք քանակական է, թող լինի մի աղջիկ ավելով, քան թե մի տղա, այս ինչ անարթարություն է հոգևոր կյանք, ու սենց կարծես իմ համար այնքան սենց կոտրվեց ներսս, միած սենց այդ փափագը, այդ սպասումը, այդ ծարավը, ասենց դա 2007 թվականերին էր, հետո մեկ ուրիշ միսիոներական դպրոց մեր մոտ եկավ էլի 3 ամսյա կուրսերով, որոշեցին մի ուրիշ քանիսի ուղարկեն, իմ անունը էլի չտվեցին, ես էլի սպասում եմ, ու այդպես շարունակ, բայց հետաքրքիրն ինչ էր, որ ես շարունակում էի տիրոջելի, նույն նվիրումով, նույն փափագով, նույն երանդով ծառայել, երբեք իմ մեջ չառաջացավ այդ հարցը, որ ինչի նրանք ոչ ես, ինչի ամեն անգամ, կամ տիրոջ հետ էնց այդ հարցը լիներ, տեր, ինչի իրանք ամեն անգամ իրանց համար դու այդ առիթը ստեղծում ես, բայց ինձ համար ամեն անգամ մի պատճառ լինում, որ այս առիթը չունենամ, ու այդպես կարար նեղած կոտություն, կոտրվածություն, հիասթափություն, այդ բոլոր ուտյունները, միշտ այդքան լավ ուտյուններ չեն լինում, այդպես կարար բաներ լիներ, բայց ես այդպես չգիտեմ, շարունակել եմ ծառայել առանց հետին մտքերով։ Եվ մեկ օր մի պայծառ լուսավոր օր նորից կրկին հովիվ եկավ, նելի մեր եկեղեցուն հայտ են ուղարկել, որ 2 անգլերեն իմացողի հրավիրում ենք հարավային Աֆրիկա 3 ամսյա կուրսերի։ Ասի, այստեղ դու արդեն բռնվեցիր, դու ոչ միտեղ չես փախնելու։ Եվ ասեց, իսկապես Ռաֆեփար ինձ կուղարկեք, ես էլ եկեղեցու ֆինանսիստն էի, այնքան շատ բան կար իմ ծառայության հետ կապված, ասենք մի օրը բացակայելը դա արդեն մեծ խնդիր էր ստեղծում, 3 ամիս ես պիտի բացակայեմ։ Ու հովինս, բայց դուք ինձ կարծակեք 3 ամսով, մենք էլ ամշնարություններ էինք անում, լիքը ծրագրեր կար։ Ասեցի, իհարկե, աչիկս, ինչու ոչ, եթե տերեք ամենա, ինչու ոչ, ու 2 անգլերեն իմացող, որ պարտադիր էր, որտեղ ամբողջ դասեր անգլերեն էր լինելում, բացարձակ անգլախոս էին, այդտեղ հարավային Աֆրիկայի Հանրապետությունը, դա մի հատ հրաշք Հանրապետություն է, չգիտեմ, և ուղարկեցինք հայտը, ուղարկեցինք 40 օր պատասխանը չի գալիս, 40 օր պատաս, քննում ենք, որտեղ մեզ մուլտիվիզա էր պետք, քննում ենք 3 ամիս այդտեղ պետք ապրենք, բայց եկավ պատասխանը։ Եվ երբ որ ես մենք մեկնեցինք մեկ ուրիշ աղջիկա հետ այդ կուրսերին, ես կարամ ասեմ, որ Աստված իմ կյանքը դո իպոսլի արեց այդ դպրոցից հետո, տեսիլքի, հասունացման, հոգևոր աճի, անձնական հանդիպման, գիտեք, լավ է, երբ որ դու պապայի տանն ես, քեզ թվում է դու ամեն ինչ լավ գիտես, լավ անում ես, ամեն ինչ դրած է, քեզ թվում է թե դիտենց է պիտի լիներ, որ ճաշը միշտ է բաց, որ ամեն հարմարությունները կա, մեկ է հոպ դու առանձնանում ես այդ տնից ու ընկնում ես մի հատ ամայի տեղ, որ դու ոչ մեկի տեղ չունես, դե հիմա արի
դե արի հիմա նույն այդ քո հնարավորությունները ունեցածը պահի դա եւ ելի ունեցի այդ հոգեվոր լեցունությունը, ելի ունեցի հոգեվոր արթնությունը, ելի ունեցի եւ ըստեղ մի հատ գալիս ես մի կետի, որ մենակ դու ու Աստված։ Ոստեղ իրականում հայտնվում է, թե ինչքանով դու ունես Աստծուն քո կյանքի մեջ, թե ինչքանով դու իրականում ճանաչում ես Աստծուն։ Եվ դա մի հատ փորձառություն էր, որ դրա մեջ իսկապես Աստված անձնապես կարամ ասեմ, որ իմ հոգևոր աճի, իմ հոգևոր կյանքի, իմ փորձառության, եւ երբ որ ես հետ վերադարձա, ես վերադարձա մի հատ մի լրիվ ուրիշնելի, որ շատերը չէին ճանաչում ինձ, թե մեծ ծառայությունների մեջ լրիվ ողջունություն եղավ, թե անձնական աճի, մի խոսքով, Տերը օգտագործեց այն իր ճիշտ ժամանակը, որ ժամանակը, որ ինձ էր պետք։ Ինձ թվում էր, թե ինձ պետք էր գնալ այն մյուս ժամանակների մեջ, բայց Տերը գիտեր լավագույն ճիշտ ժամանակը քեզ համար որն է։ Եվ երբ որ դու քո ճիշտ ժամանակի մեջ ես, քո օրհնությունները այդ ժամանակ առատորեն բխում են։ Նոր կտակարանում հունարեն երկու բառ կա. Խրոնո եւ հիմա ցույց տվեք նայեմ, Խրոնո եւ Կայրոս։ Խրոնո բառը ժամանակին վերաբերվող երկու հունական բառ կա. Խրոնո եւ Կայրոս։ Խրոնո բառը դա զուտ ժամանակագրական ցույց տվող ժամն է։ Ներկա պահին մեր ժամացույցներին ցույց տվող ժամը։ Chronological, որ ասում ենք, ժամանակագրական։ Այսինքն ինքը դատաները հերթականությամբ դասակարգված Խրոնո ժամն է։ Աստվածաշունչը նույնպես chronologic տարբերակով դասավորված ժամանակագրական։ Եվ երկրորդ ժամանակը դա Կայրոսն է։ Կայրոսը նույնպես ժամանակ նշանակում է ժամանակ, բայց Կայրոսը դա հնարավորության ժամանակ, առիթի ժամանակ, հիմա ժամանակ, օրհնության ժամանակ, ժամանակ, որ հենց հիմա քո համար հնարավորություն է բացվել։ Ու Կայրոսը ինքը Քրոնոսի մեջի Կայրոսն, այսինքն քո Կայրոսը, քո Քրոնոն կարատեվի ընդհանրենք 5 տարի դու մի սպասման մեջ ես, եւ Կայրոսը կարա լինի ցանկացած ակնթարթ, երբ որ տիրոջ կամքը արդեն կատարվում է։ Եթե հիշենք Աստվածաշնչում, Աբราհամը 25 տարի սպասեց Իսահակին։ 25 տարին դա իր Քրոնոսն էր։ 25 տարի ինքը սպասեց, բայց 25 տարվա 1 օրը այցելեց Ռեշտակը եւ ասեց. «Մյուս տարի այսօրը դու ունենալու ես քո Իսահակին»։ Եվ դա Կայրոս արդեն տեղի ունեցավ։ Այդ հնարավորության ժամանակը տեղի ունեցավ։ Նայեք, գիտեք ինչն է կարևոր։ Կարևոր ցանկացած Աստծո մարդ իր օրհնության Աստվածաշնչում, իր օրհնության, իր խոստման, իր այն ամենա, այն որ Տեր իրան խոստացել է, տարիներ է սպասել։ Տարիներ։ Վերցնենք Աստծո մեծ մարդկանց։ Հակոբը 14 տարի մի աղջիկա համար ծառայեց։ Ստեղ տղաներ, քանի օրեք պատրաստ մի աղջիկա համար ծառայեք։ Ծառայություն անել, դա չի նշանակում է գնալ տունը նստել, ձեր կյա միջև իմա ծառայում։ Լավն էր։ Եվ որ իմանալու համար էի ծառայում կծառայի։ Դա իշպիտա։ Հեժանում աստե տղաների ցավը մի հատ լուրջ եղբայրական է պետք։ Բայց Հակոբը 14 տարի, սկզբից 7 տարի ծառայեց ծառայություն, այսինքն գնա, արածեցիր ու գառների եւ դա համար ոչ մի վարդք դու չունես։ Դու ինձ համար ստրուկի պես ծառայում ես։ 7 տարի ծառայեց եւ աները մի քիչ շուստրի գտնվեց, մի քիչ իրան այդտեղ խապեց, ուրիշ աղջիկա տվեց, եւս 7 տարի եւ 14 տարի ինքը Ռաքելի համար ծառայություն արեց։ Գիտեք, այդ իր Քրոնոսն էր, բայց վերջապես եկավ այն օրը, որ ինքը վերջապես ասավ Կայրոսին, իր Ռաքելին։ Դավիթը 15 տարի ինքը, երբ որ Տերը իրան օծեց թագավոր, 15 տարի հետո ինքը նոր ձեռնադրվեց որպես թագավոր։ Հովսեփը, երբ որ ինքը երաս տեսավ տեսիլքի, դրանից 13 տարի հետո նոր կատարվեց իր տեսիլքը։ Գիտեք, մենք տարիների մասին ենք խոսում, մտածում ենք, թե վայ, մի տարի սպասեցինք, այս բանը չկատարվեց, վերջ, Աստված ճիշտ չի։ Հոգևոր կյանքը սուտ է։ Գնամ իմ
արածեցնեմ իմ գառներին, գնամ հետ իմ գործին, ես ես այսքան սպասում էի ու չկատարվեց, ուրեմն սա ինձ համար չի, ուրեմն սա իմ բաժինը չի։ Եվ մենք արդեն շատ հիասթափում ենք, նայեք ինչն է կարևորը հոգևոր կյանքի, այն անգլերեն միատ resistance կա, որ դիմադրողականություն, ես շատ լավ բառ է, հոգևորներիս համար դիմադրողականություն, այսինքն, եթե քո կյանքում որևիցե մի հարց ժամանակ ա վերցնում լուծման համար, այդ դիմադրողականությունն ա, որ քեզ պահում ա Աստծո մոտ։ Եվ այդ դիմադրողականությունն ա քեզ թույլ տալիս, որ վերջապես քո կյանքի քայրոսը փոխարինվի, քրոնոսը փոխարինվի քայրոսին։ Երբ որ դու չես, երբ որ Աբราհամը կար ասել, վերջ, չնայած եղավ, չէ իր կյանքում տես մի բան եղավ, երբ որ ինքը Իսմայելին մտածեց, որ դե վերջը չի ստացվում, եւ Իսմայելով ենելելի կնոջ դրտմամբ, էլի կնոջ դրտմամբ, մի խոսքով եղավ իր կյանքում էլի տես մի հատ, բայց վերջապես երբ որ Տեր իրան նորից աիցելեց, այդ ժամանակ ասում, ես հիմա գտա, ես տեսա քո հավատքը եւ քո հավատքի համար քեզ տվեցի քո խոսման։ Այ երբ որ մենք մեր անձնական կյանքում, մեր հոգևոր կյանքում չենք նայում երևույթին, չենք նայում ուշացումներին, չենք նայում իրավիճակներ, այլ շարունակաբար դու քո գործը անում ես, դու քո հավատքը պահում ես, դու քո ջանքը անում ես, դու քո երանդը պահում ես, ու մեկ օր գալիս է քո կայրոսը։ Մեկ օր Տերն ասում է, հիմա ժամանակն է վեր կաց, հիմա ժամանակն է վեր կաց։ Հովանես 5-րդ վեցում, Հովանես 5-րդ վեցում մեկ մարդ կար, անդամալույց, Բեթեսդա ավազանի մոտ նստած, 38 տարի այս մարդը հավատարիմ նստած էր այդ ավազանի մոտ։ Ինչ էր այդ ավազանը, եթե շատ եկեք միասին կարդանք, գուցե որոշներիդ համար հայտնի չլինի, եւ 5-րդ գլխի առաջի խոսքը։ Սրանից հետո տոներ հրյաների, եւ Հիսուսը վեր ելավ Երուսաղեմ, եւ Երուսաղեմում ոչխարադրան մոտ մի ավազան կար, որ եբրայեցիների Բեթեսդա էր կոչվում, որը 5 սրահ ունի, նրանցում խիստ շատ հիվաններ կային պարկած, կույրեր, կաղեր, չորացածներ, որ ջրի շարժվելուն էին սպասում, որովհետև տիրոջ հրեշտակը ժամանակվա վայր էր գալիս այն ավազանը, եւ ջուրը շարժում էր, եւ ջրի շարժվելուց հետո նրա մեջ առաջ մտնողը բժշկվում էր, ինչպես հիվանդությունն էլ ունենում էր։ Եվ այնտեղ մի մարդ կար, որ 38 տարի էր հիվանդության մեջ էր, երբ որ Հիսուսը նրան պարկած տեսավ եւ գիտաց, թե արդեն շատ ժամանակից է, եւ նրան ասեց. «Կամենում ես առողջ լինել»։ Հիվանդը պատասխանեց նրան. «Տեր, մարդ չունեմ, որ երբևէ ջուրը շարժվում է ինձ ավազանի մեջ գցի, եւ ոչ թե որ ես գալիս եմ, ուրիշներ ինձանից առաջ իջնում են մեջը»։ Հիսուսը նրան ասեց. «Վեր կաց մահիճդ առ եւ մանեք»։ Եվ մարդը իսկուն ողջացավ եւ վեր երավ իր մահիճը եւ մաներ գալիս եւ շաբաթ օր էր։ 38 տարի մարդը հավատարիմ նստած էր այդ ավազանի մոտ։ Հավատարիմ 38 տարի բերանով ենք ասում, 38 տարի հավատարիմ նստած էր ավազանի մոտ։ Նա կարար ուրիշ տեղ նստեր, անհույս էր իր համար, կարար մեկ ուր, բայց ինքը իր մեջ մի հատ հույսի լույս կար իր մեջ, մի հատ ծածուկ սպասում կար իր մեջ, եւ ես վստահ եմ, որ այդ ծածուկ սպասումն էր, որ Հիսուսին այսենց կանչեց դեպի նրան։ 38 տարի հավատարիմ այդ մարդը, չունենալով հույս, չունենալով սպասում, չունենալով որևիցե մեկին իր կողքը լինելուն, եթե մեկը ստեղ կլինի, որ ասի, չունեմ այս մեկին իմ կողքը, չունեմ այն մեկին իմ կողքը, չունեմ այս հնարավորությունը, հիշիր այն անդամալույցին, որ 38 տարի հավատարմորեն սպասում էր իր հրաշքի օրվան։ Եվ այդ սպասումը կոտրեց իր քայրոսը, քրոնոն, այդ սպասումը կոտրեց այդ ժամանակագրական, ասես բավականա։ Այ հիմա ես եկել եմ անձամբ քեզ համար, եւ բազմության մեջ այդքան հիասմա 5 սրահ, 5 սրահներ լի էր հիվանդներով,
5 սրահ պատկերացրեք եւ բոլորը լի խիտ, բոլորն է սпасում են, բոլորն է փապակում են, բայց մեկին դպավ Հիսուսը։ Որովհետեւ այդ մեկի մեջ կար սпасման դեր հույսը։ Այդ մեկն էր, որ 38 տարի սпасելով ու չբժշկվելով հանդերձ, ոչ մի բան իրան չստիպեց գնա հետ տուն հանձնվի նահանջի հիասթափի։ Ինքը դարձյալ մնաց այդ սпасած։ Ինքը դարձյալ է մնաց հույսով։ Եվ մեկ օր Տեր եկավ։ Ասաց՝ «Ես եկել եմ քեզ համար»։ Իս կամ բազմության մեջ իմ աչքերը տեսան հենց քեզ։ Եվ անմիջապես իսկույն բժշկվեց։ Գիտեք, տարվա ինչ ոնց որ մեր բնության մեջ ունի տարբեր եղանակներ բնությունը, ճիշտ է։ Ամար, գարուն, աշուն, ձմեր։ Կյանքում նույնպես մենք մեր ամեն մեկս մեր անձնական կյանքում ունենք բոլոր այդ եղանակները։ Մենք ունենք այդ բոլոր եղանակները։ Եվ ունենք գարնանային փուլը, եւ ունենք ձմերային փուլը, եւ ունենք աշնանային փուլը, եւ ունենք ամառային փուլը։ Պարզապես մեր անձնական կյանքերի եղանակային փուլը եղանակային ճի ժամանակագրական ձև չի, որ ասենք հունվարի 1-ից միջև, չգիտեմ, այսինչը, այսինչ եղանակն է սեպտեմբերից դեկտեմբեր, այսինչ եղանակն է։ Այդպես չի մեր կյանքը։ Մեր կյանքը այդպես չի, ինչի համար, որովհետև քո ներսի հավատքը, քո ներսի սպասումը, քո ներսի հավատարմությունը քո ցանկացած ժամանակական գրաֆիկ կարա փոխի։ Եվ ոնց որ բնության մեջ, որ ասենք ձմեռա, մենք գիտենք որ ձմեռա, մենք ինչ ենք անում։ Մենք չենք բռնում, իհարկե կան երկրներ Դուբայի պես, որ արհեստական անձրև առաջացնեն, որ քաոս տեղի ունեցավ, կործանվում էր արդեն քաղաքը իրենց արհեստական անձրևի պատճառով։ Երբ որ ձմեռա, մենք ինչ ենք անում։ Մենք պատրաստվում ենք համապատասխան հագուստով, զակատներով, մի ժամանակին, հիմա ոչ։ Պատրաստվում ենք ինչ որտեղ ֆինանսապես, կոմունալները իմանալով, որ պիտի շատ լինի, եւ այլն։ Մենք հասկանալով ժամանակի եղանակը, մենք մեր մեջ պատրաստություն ենք ակնկալում, տեղի ունեն, այսինքն հասկանալով ժամանակը, ինչ ժամանակ պետք է լինի, մենք համապատասխան պատրաստություն ենք տեսնում։ Ամառվա համար, ամառվա ժամանակ, ձմեռվա համար, ձմեռվա ժամանակ։ Մենք չենք ասում, վերջ ձմեռա, ես գնացի խորը քուն մտնեմ, միջև արչիպես, մինչև այդ ձմեռը չվերջանա, ինչ չարտնացնեք, միջև իմ հարցը չլուծվի, ինձ եկեղեցի չկանչեք, մինչև այս խնդիրը չլուծվի, ինձ Աստծո անուն չտաք։ Ոչ, մենք ոնց որ ձմեռվան ենք եղանակային հետ համապատասխան, ձմեռը ուրեմն զինվում ենք տակ հագուստով, ձմեռը ուրեմն համապատասխան սնունդով, զինվում ենք, պատրաստվում ենք մեր անձնական կյանքերի մեջ, երբ որ կան համապատասխան իրավիճակներ, ձմեռայինի, ամառայինի, աշտանայինի, գարան, մեր պատրաստություն ոչ թե մեր նահանջը պիտի լինի, մեր հիասթափությունը, այլ ոչ, քո պատրաստությունը պիտի լինի համապատասխան քո եղանակի։ Եվ այդ ժամանակ արդեն դու սպասում ես քո այդ մի օրվանը, որ պետքա կատարվեր։ Քո այդ հույսի օրվանը, որ պետքա կատարվեր։ Ամեն։ Հիսուսի աշակերտները 3.5 տարի լավ պատտվեցին Հիսուսի հետ, լավ բաներ տեսան, լավ ոգևորիչ բաներ տեսան, լավ բաներ սովորեցին։ Եվ հանկարծ իրենց կյանքում տեղի ունեցավ, գիտենք, այն պահը, որ խաչելությունը, պետրոլ, բոլորը գրեթե բոլորը ուրացան, բոլորը թողեցին, եւ արդեն հարությունից հետո, երբ որ Հիսուսը մի քանի անգամ կրկին այցելում է իրենց, ուզում եմ մի հերթական այցելությանից իար հետ միասին այնք Հովհաննես 21-րդ գլխից։ Սրանից հետո Հիսուսը, ահա, կարանք ինձ 21-ի առաջի խոսքից, սրանից հետո Հիսուսը դարձյալ իր անձը հայտնեց իր աշակերտներին Տեբերիացովի եզրի մոտ, և այսպես հայտնեց. Միասին էին
Սիմոն Պետրոսը, երկորյակ անվանված Թովմասը եւ Նաթանայելը եւ Գալիայի կանայի եւ Զեբեդիայի որդիքը եւ նրա աշակերտներից ուրիշ երկուսն էլ։ Սիմոն Պետրոսը նրանց ասեց. Ես գնում եմ ձուկ բռնելու։ Նրան ասեց. Մենք էլ են գալիս քեզ հետ։ Եվ գնացին, շուտով մտան նավը եւ այնտեղ գիշերը ոչինչ չբռնեցին։ Սա մի հատ պատկերավոր իրավիճակ է, որ մեր բոլորիս կյանքում կարա տեղի ունենա։ Եթե խնդրեմ ծառայությունները կարող կամ փառաբանության նվագելու համար բոլորը մի հատ իրավիճակ է, որ ցանկացած մեկիս հետ կարա տեղի ունենա, երբ որ մենք մի հատ իրավիճակի մեջ են գնում, որ այլևս կարծես հույս չենք տեսնում, որ մեր տեսածը, մեր սպասածը, մեր փորձառապես ապրածը չկա։ Ոնց որ ամեն ինչ ուզի փուլ գա, ամեն ինչ ուզի կոտրվի, ամեն ինչ ուզի վերջանա մեկ օրում։ Եվ կա տենց իրավիճակներ, որ մարդը կարա մեկ օրում ամեն ինչը կոտրի, մեկ վարկյանում ամեն ինչը կարա կոտրի։ Եվ անկախ նրանից, թե այդ դրա վրա ինքը քանի տարիներ է աշխատել, ինչքան ջանքեր է գործադրել, ինչքան, բայց իրավիճակներ կան, որ մեկ օրյա, մեկ պահի նույնիսկ, ոչ թե օրյա, մեկ պահի իրավիճակը կարա ամենը կոտրի, ամենը փչացնի։ Եվ Պետրոսը, լինելով այդ երանդումի քիչ Պետրոսը տաքարյուն մեկներ, սենց արա ռիսկի որոշումներ կայացներ, մեկ Հիսուսին ասելով դու Աստծո որդի ես, մեկ ասելով ոչ, պիտի մեկ ես, մեկ են, ինքը շատ անկանխատեսելի մեկներ։ Եվ գրքին երևի Արոնը խփել էր գրքին, ես գնում եմ վերջ իմ ձկների հետևից, հերիքա։ Էսի սուտեր շատ, երեկու կես տարի ծառայեցինք, հոգևոր լավ բաներ տեսանք, բայց վերջ ես հետ գնում եմ իմ հին գործին, իմ նախկին գործին, նորից գնում եմ իմ ձուկ բռնելուն։ Էս պահը ցույց է տալիս, որ իրա մեջ կար հիասթափություն, կար կոտրվածություն, կար չսպասված ինչ-որ, չարդարացված սպասում։ Եվ այս նման երևույթները մեզ կարան մեր օրհնությունից, շատ մեծ օրհնությունից հետ պահեն։ Այն օրհնությունից, որ Աստված քո համար պատրաստել է, առավել, քան որ դու ունեցել ես անցյալում։ Մի պահի այս եղանակային ձմեռային հիասթափության պահի, այդ պերիոդը, որ դու ավելի շատ պիտի հաղթահարես, ոչ թե նահանջես, պիտի սպասես, ոչ թե հիասթափես, պիտի համբերես, ոչ թե արագ որոշում կայացնես, այլ պիտի համբերես, պիտի սպասես քո կայրոսին։ Երբ որ երեխայի ծնունդը ամեն ինչի մեջ շատ մեծ դաս է մեզ համար, 9 ամիս երեխան մեծանում է, հասունանում է, պատրաստվում է, մենք 7-րդ ամսում որևիցե մի մայր չի ասի, ես արդեն գտնում եմ, որ իմ երեխեն պատրաստ է ծնվելու, ոչ մեկ չի ասի։ Դա այն քրոնոս ժամանակն է, որ մենք գիտակցում ենք, հասկանում ենք, որ ժամանակա պետք, որ այս հարցը հասունանա, որ այս հարցը պատրաստվի, որ ինքը լինի պատրաստ իր ծնունդին։ Ես իմ երեխայի ճիշտ ծնվելու օրից ոչ մեկ օր շուտ կուզեմ ծնվի, ոչ մեկ օր ուշ կուզեմ ծնվի, այլ կուզեմ ծնվի իր ճիշտ պատրաստ լինելու օրվան, որպես մայր գիտակցող։ Եվ գալիս է վրա ճիշտ օրը ծնունդի, գալիս այդ կայրոսը, գալիս այդ ծնունդը, հրաշքի ծնունդը, սպասման ծնունդը, 9 ամիս տանջվելուն, սպասելուն, հավատալուն, հույսալուն, շատ դժվարություններ հաղթահարելուն, եւ գալիս այդ ծնունդը։ Պետրոսի այդ սպասման մեջներ, բայց մի քիչ ուզում էր այնտեղ լստար, սենց բաներ աներ, գնար հետ ձուկ բռներ, հետ իրա փեշակին, հետ իրա աշխարհի գործին, հետ իրա որտեից որ ինքը սովորեր հաց ուտելուն, բայց գիտեք ինչ, եթե Աստված քեզ այլևս այդտեղ չի դնում, դու դե օրհնություն չես ունենալու, որովհետև գրված է, որ Սիմոն Եվասը գնամ ձուկ բռնեմ,
նրան ասեցին. Մենք էլ քեզ հետ կան գնացինք շուտով մտան նավը եւ այն գիշերը ոչինչ չբռնեցին։ Քո օշնությունը այնտեղից է բխում, որտեղ որ դու քո ճիշտ տեղում ես։ Եթե դա քո ծառայության դաշտն է, ուրեմն դա քո ճիշտ տեղում կբխի քո օշնությունը։ Եթե դա քո մասնագիտական աշխատանքային տեղն է, մի բան հստակ կարամ ասեմ։ Եթե մի տեղ դու կորցնում ես քո խաղաղությունը, դու կորցնում ես քո խաղաղությունը, դա քո ճիշտ տեղը չի։ Այն խաղաղությունը, որ դու ունենում ես քո մեջը, դա քո ինդիկատորն է, որ ցույց է տալիս, դա քո տեղն է, թե չէ։ Չնայելով դժվարություններին, չնայելով գնին, որ դու վճարում ես, չնայելով անցած գնին, որ դու վճարել ես, եթե մի բանի մեջ դու չունես խաղաղություն, դա քո բաժինը չի։ Այդտեղից դու չես ունենալու քո օրհնությունը։ Այդտեղ դու ամբողջ գիշեր վատնելու ես ձուկ բռնելուն, բայց ոչինչ չես բռնելու։ Որովհետև իրանք էլ գնացել էին հիասթափությունից, կոտրվածությունից, ձախողումից, անհաջող ինչ որ մի վիճակից հետ էին գնացել, նահանջել էին։ Եվ Հիսուսը իրանց հետևից եկավ, տենց չթողեց։ Հիսուսը նրանց ասեց. Եվ երբ որ արդեն առավոտ եղավ, սաղ գիշեր ձուկ չբռնեցին, առավ լավ, Հիսուսը նստած իրենց է սպասում էր, հետևում էր, տեսներ, վերջը սանք ինչ պիտի լինեն։ Եվ առավոտ եղավ, Հիսուսը ծովի եզրումը կանգնած էր, առավոտ շուտ, ծովի եզրումը կանգնած էր, այնքան իմ համար էսի շատ խորհրդավոր, ամեն մի խոսքը խորհրդավոր է, անկախ նրանից մենք նայեք, ինչերի, ինչքան էլ մենք գնանք էլի մեր հին գործերին, մեր հին վիճակներին, Հիսուսը միշտ էլի մեզ հետ է, էլի միշտ այդեղ կանգնած մեզ հետևում է, ասմանայում էր, եւ ծաղրական սենց, իհարկե իմանալով Հիսուսը պատասխան, Հիսուսն է նրանց ասել, տղերք, ուտելու բան ունեք, սարկազմական, գիտի, որ ամբողջ գիշեր բան չեն բռնել, ուտելու բան ունեք, այդ որ դու, այդ ունես արդյունք, կա, քո գործից դու տեսել ես քո արդյունքը, դու քո գործի մեջ տեսել ես քո օրհնությունը, սա հրետորական հարց է, սա այն հարցն է, որ ինքը գիտի պատասխանը, սա ինքը հնչեցնում է, որ այդ հարցի մեջ ինքը իրան է ուզում ասի, որ լսի պատասխանը, բռնողական հարց է, ուտել, ուտելու բան ունես, այդքան որ դու անում ես, ունես ուտելու մի բան, գնացիր, հետ գնացիր, հիասթափվեցիր, կոտրվեցիր, հետ եկար քո քրոնոս վիճակին, հետ եկար քո այդ հին տաշտակներին, կատե մի բան, դու որ դադարեցիր եկեղեցի գալը, դու որ դադարեցիր աղոթելը, հիասթափվեցիր, կատե մի բան, դու կարաս այդտեղից սնվես, ուտելիք ունես, հոգևորի մասին է խոսքը, ունես դու տեղ օրհնություն, եւ նա էլ ասեց նրանց, պատասխանեց նրանց, եւ պատասխանեց, ոչ, եւ գլուխ կա, ոչ, ոչ, չունեմ, պարս, չունեմ, ոչ, չունեմ ես, իմ օրհնությունը չկա, ես ամբողջ գիշեր պրոֆեսիոնալ վարժ ձկնորս, մասնագետ, նորեկ չէր, նավիչոք չէր, պրոֆեսիոնալ, չունեմ, ոչ, Տեր, չունեմ, ամբողջ գիշեր տանջվել եմ, բայց չունեմ այդ օրհնությունը, չունեմ այդ ձկները, ուտելու բան չունեմ, նա էլ ասեց նրանց, ուրկանը նավի աջ կողմը գցեք, եւ կգտնեք, նրանք էլ գցեցին, եւ էլ չէին կարողանում քաշել ձկների շատության պատճառով։ Աջ կողմը, Լևի ես գնացել, բրավի արի, շեղվել ես, աջ արի, ձախ կողմերն ես նայում, ձախային ես գնացել, աջ արի, դարձի արի, այդ աջի մեջ էլ կա բանալի բառ, ուղղվի, դարձի արի, աջ կողմը գցի ուրկանը, նոր կբռնես, ձախերի մեջ մի փնտրի քո օրհնությունը, քոնը աչում է,
քոնը աչտեղում է, քոնը ուղիղ տեղում է, քոնը իմ խոստման մեջ է, քոնը իմ խոստացածի մեջ է, քոնը իմ ժամանակի մեջ է, քոնը իմ հույսի մեջ է, աչարի, աչտեղը գցի, աչ գցեք եւ նրանք էլ գցեցին, էլ չէին կարողանում քաշել ձկների շատության պատճառով, այնքան շատ էր օրհնությունը, այնքան շատ էին ձկները, որ չէին կարողանում քաշել, եւ նույնիսկ ցանցն էլ չպատրվեց։ Այն աշակերտը, որ Հիսուսին սիրում էր, նրան ովա, տեսեք ինչ ձևամարդուն նկարագրում, այն աշակերտը, որ Հիսուսին սիրում, որ Հիսուսն սիրում էր նրան, ու մասին է խոսքը, Հովանեսի, ինչպես է նկարագրում, երանելի չէ մենք, որ մեզ սենց նկարագրեն, այն մեկը, այն եկեղեցու, այն մեկը, որ Հիսուսին, Հիսուսը այդքան շատ սիրում էր, ու բոլորը իմանան, դա ասեք ձեր անունը, Դանելինա, դա ես եմ, այն աշակերտը, որին Հիսուսը սիրում էր, կոչումը ճպցնում ասենց սիրուն, եւ Պետրոսը ասեց, Տերն է նա, Սիմոն Պետրոսը երբ որ լսեց, թե Տերն է, վեր կացավ իր վրա առավ, որովհետև մերկ էր, Տիրոջի ծերվացածը նաեւ մերկացել էր, մերկ էր, հերիք չի գնացել էր, Լևի պրավի գործեր էր անում, փորձեց իր կոչումից փախչի, հիասթափվի, անցնի իր գործին, մի հատ էլ մերկացավ, մերկ էր, այլևս իր վրա չկար այդ հանդերցանքը, այդ ծածկոցը, այդ պաշտպանությունը, լրիվ բացի թողի վիճակ էր, ինչ ուզում անում էր, մերկ էր, որովհետև մերկ էր, եւ զինքը ծով գցեց, իրան առաջ ինքը իրան ծովը գցեց, իսկ մյուս աշակերտները եկան նավակը, որովհետև ցամաքիցը հեռու չէին, այլ 200 կանգունի չափ, եւ ուրկանը ձկները քաշում էին, երբ որ դուրս եկան ցամաքը տեսան, ածուխի կրակ վառած եւ նրա վրա դրած ձուկ եւ հաց, Հիսուսը նրանց ասեց, «Բերեք այդ ձկներից, որ հիմա բռնեցիք»։ Հիսուս Պետրոս, Սիմոն Պետրոսը նավը մտավ եւ ուրկանը քաշեց դեպի ցամաքը մեծ-մեծ ձկներով լիքը 153 հատ, եւ այդքան լինելով ուրկանը չպատրվեցավ։ Հիսուսը նրան ասեց, «Եկեք ճաշեք»։ Եվ աշակերտները ոչով չէր համարցակվում հարցնել, թե դու ով ես, որովհետև գիտեին, որ Տերն է։ Հիսուսն էլ եկավ եւ հացն առավ եւ նրանց տվավ եւ նույնպես եւ ձուկը։ Սա երրորդ անգամն է, որ Հիսուսը իր աշակերտներին երևացավ մեռիների հարություն առնելուց հետո։ Եվ երբ որ ճաշեցին, բրծան, կերարս, Պետրոս կշտացար, հանգստացար, դե հիմա քո այդ լուրջ խոսալու բան ունեմ։ Երբ որ ասմակերան ճաշեցին, Սիմոն Պետրոս, երբ որ ճաշեցին, Հիսուսը ասեց Սիմոն Պետրոսին, «Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ դրանցից ավել»։ Եվ նրանց ասեց, «Այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Նրան ասեց, «Ուրեմն արածեցիր իմ գառները»։ Դարձյալ ասեց նրան, «Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ»։ Նրան ասեց, «Այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Նրան ասեց, «Արածեցրու իմ ոչխարները»։ Երրորդ անգամ նրան ասեց, «Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ»։ Պետրոսը տրտմեցավ, որովհետև երրորդ անգամ էր նրան արցնում, «Սիրում ես ինձ»։ Եվ նրան ասեց, «Տեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Հիսուսը նրան ասաց, «Արածեցրու իմ ոչխարներին»։ Եթե դու սիրում ես ինձ, արի քո կոչման մեջ, արի մտի այն կանչվածության մեջ, որը ես քեզ համար ունեմ, մի զրկվի քո օրհնությունից, եւ այդ դրանից հետո, երբ որ արդեն համբարձվեց Հիսուս, իրանք մեկտեղ հավաքվում էին, եւ տեղի ունեցավ Հիսուսի գալուստը, Պենտեկոստեն, մեծ բազմության ապաշխարություն, Պետրոսի քարոզելով մեկ քարոզից 3000 հոգի ապաշխարեց։ Հիմա պատկերացնենք, եթե Հիսուսը մնար իր այդ հիասթափված քրոնոս վիճակի մեջ, այդ կոտրված, հյուծված, հետ գնա իր կյանքի մեջ, իրականում այլևս չունենար նույնիսկ իր նյութական օրհնությունը, իր ջանքի արդյունքը,
Ու եթե չունենար այս այցելությունը Տիրոջ հետ, չունենար այս դարձ դեպի Տերը եւ չասեր Տիրոջը. Երեք անգամվա ուրացման համար երեք անգամ Տերը Սիրո խոստովանություն պահանջեց։ Երեք անգամ ուրացավ Պետրոսը Հիսուսին։ Տերը կարծես ամեն Սիրո խոստովանությունով ուզմեր իր ականջներից են մաքրեր են ուրացման բարերը։ Ամեն Սիրո խոստացումով ջնջում էր այն երեք ուրացած։ Երեք անգամ ուրացավ Պետրոսը, երեք անգամ Տերը պահանջեց, որ լսի, որ Տեր, դու գիտես, ես քեզ սիրում եմ։ Քանի անգամ որ մենք մեր կյանքի մեջ փորձենք, կասկածենք, ուրանանք, դավաճանենք, այդքան անգամ պետք է ապացուցենք Տիրոջը, Տեր, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, դու գիտես, ես քեզ սիրում եմ։ Եվ երբ որ Պետրոսը եկավ իր ճիշտ վիճակի մեջ, այլևս Էլիան հետաքրքիր չէր, ինչ կլիներ, ինչ չլինի, արդեն այդեղ մենակ սիրո հարաբերություն էր, այդեղ մենակ սիրո նվիրվածություն էր, կարծես սրտերի զրույց էր, սրտերի հանդիպում էր, սիրտո, եւ արդեն կատարվեց այն, ինչ որ պիտի կատարվեր։ Աշխարը պայթեց քրիստոնեությունով, աշխարը պայթեց Սուրբ Հոգու այցով, աշխարը պայթեց Պենտեկոստեյով, բոլորը այսօր ինչ որ մենք կանք, այս գիշերվա արդյունքն է։ Այսօր այն ինչ որ մենք ունենք քրիստոնեությունը, այդ մեկ մարդու հանդիպումն է, Տիրոջ ասեց, այո Տեր, ես քեզ սիրում եմ, ես քո համար կգնամ, ես կարածեցնեմ քո ոչխարներին, այո Տեր, ես չեմ նայի երևույթին, չեմ նայի դժվարությունին, եւ այն վախկոտ Պետրոսը, որ մի ժամանակ նույնիսկ վախեցավ, որ ասի ես նրա հետևորդն եմ, դարձավ աշխարհը փողող եւ խաչվեց իրականում Հիսուսի համար։ Երբ որ մենք հասկանում ենք եւ մենք այդ մեր օշնության ժամանակը բաց չենք թողնում, այդի Պետրոսի ճիշտ ժամանակներ այցելության, օշնությունը վերցնելու հնարավորությունը կորզելու ճիշտ ժամանակներ, եւ իր կյանքում եկավ առատ օշնությունները իր ճիշտ գտնվելու վայրը։ Եկեք կանգնենք ոտքի։ Քեզ համար տարիները ակնթարթի պես են ով Տեր, ժամանակը քո ստեղծածն է Տեր, ժամանակը քո տիրապետության մեջ գտնված մի հասկացողություն է Տեր, դու ես ամեն ինչի ժամանակի Տերը ով Տեր, Տեր, դու ամենալավը գիտես մեզ համար մեր ժամանակները որն է, Հայր, աղոթում ենք, որ որևիցե մի բան, որովհետև մի վիճակ, որովհետև մի կարգավիճակ չհեռացնի մեզ ով Տեր մեր օրհնության բաժինից, մեր Իսահակը ծնվի ով Տեր մեր կյանքում, ուրախությունը ծնվի մեր կյանքում ով Տեր, չդադարենք հուսալուց ու սպասելուց, համբերելուց, իմանալով ով Տեր, որ եթե դու ասել ես, դու կկատարես ով Տեր, եթե դու խոստացել ես, դու կանես ով Տեր, եւ քո ձեռքերի մեջ ենք հանձնում ամեն բանի ժամանակը, դա քո լավագույն ժամանակն է, դու ես ամեն ինչի Տերը ով Տեր, դու ամենալավը գիտես մեզ, որ ժամին ինչ պետք է տաս, որ ժամին մեզ ինչ է անհրաժեշտ, մենք պարզապես գուցե երբեմն զավակների պես մեկ-մեկ խրովենք, մեկ-մեկ նեղանանք, մեկ-մեկ ջղայնանանք, լացենք, չհամբերենք, չհասկանանք, բայց դու որպես մեր ծնող, որպես մեր ապահայր, որպես մեր սիրելի հայր, դու գիտես քո զավակների լավագույն ժամանակը ամեն ինչի համար երբ է Տեր։ Սիրելի Սուրբ Հոգի, միայն խնդրում եմ այդ ընթացքում թող մեր հավատքը հաստատում մնա,
թող մեր սպասումը հաստատում մնա, թող մեր հույսը երբեք չմարի, թող միշտ մենք լինենք այն գործի մեջ, որը քո գործնա, միշտ լինենք այդ սիրո հարաբերության մեջ քեզ հետ, միշտ լինենք փափագած քեզ, ծարաված քեզ, թող որևիցե երևույթ մեզ չհեռացնի կամ չմոտեցնի քեզ, ովտեր, այլ հենց դու, կենդանի Աստված, դու ինքդ լինես պատճառը մեր փափագի, մեր մոտեցման, մեր սպասման, մեր աղոթքի, դու լինես պատճառը, ոչ թե որից է մի բանի փափագելու, որից է մի բանի սпасելու, որից է մի բանի հուսալու, այլ անձամ դու, կենդանի Աստված, դու ես իմ փափագը, դու ես իմ հույսը, դու ես իմ սпасումը, ամեն բան վստահում եմ քո ձեռքերի մեջ, ամեն բան հանձնում եմ քո ժամանակների մեջ, ամեն բան դնում եմ քո տիրապետության մեջ, եւ միայն փափագում եմ մեկ բանով, Տեր, որ ամեն օր լինեմ լցված քո Սուրբ Հոգով, որ ամեն օր լինեմ քո սիրո մեջ, որ ամեն օր լինեմ քո խոսքի մեջ, որ ամեն օր լինեմ քո ծառայության մեջ, որ ամեն վարքյան ունենամ քեզ քո համարով, Տեր, սպասեմ քեզ քո համարով, Տեր, որևիցե մի երևույթը չլինի ինձ քեզ մոտեցնող եւ քեզանից հեռացնող, որևիցե մի հարցը չլինի ինձ քեզանից հիասթափացնող կամ քեզ վրա սիրահարացնող, այլ դու ես իմ պատճառը բոլոր պատճառների ովտեր, դու ես իմ սպասումը բոլոր սպասումների ովտեր, լինի թա թե չլինի, տաս թե չտաս ովտեր, դու իմ պատճառն ես, դու իմ սպասումն ես, դու իմ հավատամքն ես ովտեր, ամեն բանի մեջ, ամեն ժամանակ, Հայր, Սիրելի Տեր, Տեր, թո ամեն բանից առավել մեր սրտերը փափագեն քեզ, ով Տեր, եւ դու քո լույսը գիտես ծակեցնել քո արդարների վրա, ով Տեր, դու գիտես քո ծառայաներին չամաչեցնել, ով Տեր, դու գիտես քո որդիներին բարձրացնել, ով Տեր, դու գիտես ինչպես դու կարող ես մոխրից փառք դարձնել, ով Տեր, դու գիտես ինչպես կարող ես չորացած ոսկորների վրա խոսել, ով Տեր, դու գիտես, ով Տեր, ինչպես չորացած արմատի վրա էլ հույս ունենաս, ով Տեր, ծաղկունքի հույս, ով Տեր, շնորհակալ եմ քեզանից, երկնային Հայր, մեր հավատքը այդ մակարդակի բարձրացրու, մեզ բարձրացրու այս մանր հարցերից, կասկածային հարցերից, ժամանակային վախերի հարցերից, մեզ բարձրացրու առավելով, Տեր, առավելով, Տեր, այն մակարդակի մեջ, որ մենք չենք վախենա կանգնել քո առաջ եւ ասել, Տեր, ես սիրում եմ քեզ, անկախ նրանից ինչ դժվարություններ էին սպասում դրանից հետո, անկախ դրանից ինչ վտանգներ էին սպասում դրանից հետո, անկախ դրանից, թե աշխարը ինձ ինչպես կուզի հալածի եւ ինչքան կուզի փափագի ինձ սպանի, անկախ նրանից, իմանալով, որ քրիստոնեության համար գինը վճարելը որքան թանկ է, ես Տեր քեզ ասում եմ, սիրում եմ քեզ, ամբողջ սրտով սիրում եմ քեզ, ամբողջ սրտով այո եմ ասում քո կամքին, ով Տեր, հանձնվում եմ քեզ, ով Տեր, դու արա քո գործը իմ կյանքի մեջ, Հալելույա, փառք ու պատիվ քո Սուրբ